Համագումարը նկարիչներին հայտարարում եմ բացված։ Դահլիճում նկարիչների 1020 անդամների գրեթե կեսն են։ Կարեն Աղամյանը վերջին տարիներին կոչումներ ստացած նկարիչների անուններն է ընթերցում, հետո մահացածներին է։ Արվեստագետները համագումարը հարթ անցկացնել թույլ չեն տալիս, Աղամյանին պարտադրում են իջնել բեմից։ Ո՞վ է վալելու համագումարը։ Նախագահությունը դրեք։ Ուրեմն ես փնտրում եմ, չխանգարեք։ Ամեն ինչ իջնել։ Դու ես խանգարում, նախագահությունը։ Ո՞վ է բարող ապես։ Դուք չեք վալելու։ Գատում իրոք է։ Սպիվարկյան լսեք, Աշոտ, մի վարկյան ուշադրություն, Խաչիկ, դու մի րոպե նստի, քո հետ առանձին խոսակցություն կա։ Խաչիկը Խաչիկ Հարությունյանն է, հենց նա էր դատի տվել Կարեն Աղամյանին։ Ասա Արմեն, իմ զեկույցումը հետարքի չի, ժողովրդի իմ զեկույցումը հետարքի չի։ Ես ինչի եք ուզում խանգարեք։ Խաչիկ, ախր գնացիր դադարան, հասկացանք, լավ մի գոր այդքան։ Վերջի վերջո Աղամյանին հաջողվեց կարդալ զեկույցը։ Նախ անդրադարձավ թալանին, որն իրեն վերագրում են։ Ասում է, թալան եղել է, բայց մինչև իր նշանակումը։ 1998 թվականի Միության նախագահին նախագահի, երբ որ ես ընտրվեցի, դեր կալանավորված էր։ Եվ նրան սպառնում էր 8 տարի ազատազրկում, կաշառք ստանալու և ապօրինի գործ անելու համար։ Մեր նոր շենքի ապօրինի վաճառքի վերաբերյալ, այդ տարածքը այսօր պատկանում է Իրանին։ Այն ժամանակ իմ և շատ շատերի կարծիքով սա մի պատահականություն էր և Միության անունից իմ կողմից գրվեց ուղված մի երաշխավրագիր Գովեստի խոսքերով իհարկե և ասելով, որ մեր ընկերը պարզապես չի հասկացել, շփոթվել է, սխալվել է և պետք է ներել։ Աղամյանը նշեց, շատերն իրեն խորհուրդ են տվել դատի տալ, իսկ խոսքով անհիմն մեղադրանքներ հնչեցնողներին, չնայած միշտ ասել է, որ դա իր ոճը չէ, սակայն այժմ սկսում է մտածել, գուցե դա է ճիշտը։ Անդրադառնալով սրճարանին ասաց, այն վաճառվել է $700 1996 թվականին և վերագրել դա իրեն ստորություն է։ Նորից եմ կրկնում, այս թեման ես վաղուց գիտեմ, 20 տարիա գիտեմ, չեմ ասում, բայց այս նույն բաներով ինձ դատի են տվել, իբր ես եմ արել։ Նկարիչների Միության թեկնածուներից մեկը գեղանկարիչ Խաչիկ Աբրահամյանն է, ասում է, իր թեկնածությունն առաջադրել են նկարիչ քանդակագործները, նկարչի խոսքով ինքը 30 տարվա փորձ ունի, գիտի Միության կարիքներն ու խնդիրները, իսկ այն պարտքերով, որոնք գոյացել են Միության ներսում, իրավապահները պիտի զբաղվեն։ Պարտքերի հետ կամ մնացած բաների հետ կապած ես որևէ գործ չեմ ունեցել, ոչ էլ ունենալու եմ, որտեվ այդ պարտքերը ով ստեղծելա, այդ պարտքերը իրենք են թոփակեն, որտեվ ես չգիտեմ այդ պարտքերը որտեղից է գոյացել։ Նախագահի պաշտոնում իրեն տեսնում է նաև Սուրեն Սաֆարյանը, գեղանկարիչը ռադիկալ փոփոխությունների կողմնակից է։ Նախագից ունենք օրինակ մեր ստեղծագործական տների առումով ունենք արդեն առաջարկ, գործնական առաջարկ, որը թե ծաղկաձորում, թե շորժայում պետք է մեր ստեղծագործական տները վերանորոգվեն, վերակառուցվեն։ Համագումարը վարողի հարցը կրկին օրակարգ եկավ, առաջարկ հնչեց, որ Աղամյանին Լիանա Արամիսաբեկյանը, ինչին սակայն ոչ բոլորն էին համաձայն։ Նկարիչների մի մասը պահանջում էր, որ համագումարը վարի միայն Իսաբեկյանը, առանց Աղամյանի։ Պարոն Իսաբեկյան, ցանկանում եք վարել ժողովը։ Ցանկանաք, որ ես ձեր կողքը օգնեմ կամ ինչ-որ մի բանով առանց գորալու։ Ընդհանուր որոշում կայացվեց համագումարի վարումը վստահել նկարիչների Միության 3 անդամներին՝ Զարուհի Մուրադյանին, Արամ Իսաբեկյանին և Աշոտ Թադևոսյանին, իսկ Կարեն Աղամյանը անհրաժեշտության դեպքում կօգնի։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։